Նոյեմբերի 25-ին Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները Բաքվում այցելել են հայ ռազմագերի Հակոբին Ջուղուլյանին։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին երկիրն այսօրին հայտնեց, որ հանդիպման ընթացքում ռազմագերում փոխանցել են ընտանիքի անդամների նամակը և նրանից ստացել պատասխաննամակ։ Այսօր այն հանձնվել են Ջուղուլյան ընտանիքին։ Ըստ Զարա Ամատունու, սա սովորական գործընթաց է և ռազմագերիների հետ շփումներն այս ձևաչափով են լինում։